Ich stehe doch hin, hat der Hütte. Սոլա կամանքի ղեկավար Բադալ Սարգսյան։ Պիտի ասեմ, որ դեպքը կատարվել է 13-ի լույս 14-ի գիշերը, ժամը 2:00-ից սկսած, իջև առավոտյան լուսադեմ միջև ժամի 5-ը, մի ահավոր փոթորիկ էր, ահավոր իրավիճակ էր տիրում գյուղում, ամբողջ գիշեր բոլոր ազգաբնակցությունը զարթուն ենք մնացել, չենք կարացել քնել, շուրջ 200-250 տանիքների ծածկը լրի պոկել հանել համարյա մեծամասնությանը։ Մոտավորապես 10,000 քառակուսի մետր տանիքներ պոկվել հանվածա, հենասուները պոկվել, էլեկտրական հենասուներ, գազատարներն ջարդվել, կոտրվել են, մի խոսքով անտանելի վիճակ է, շատ վատ վիճակ է։ Միևնույն ժամանակ առիթից օգտվելով պիտի իմ խորին շնորհակալությունը հայտնեմ որպես ամանքի ղեկավար մեր հրազդանի արտակարգ իրավիճակների բաժնի պետ պարոն Դավթյանից, որ գիշերը ժամի 2:00-ից 2:30-ի դրությամբ ահազանգ ենք տվել, որ այսպիսի դեպք է կատարում, այսպես իրավիճակը, միանգամից 5 րոպեվա ընթացքում տղաները բոլորը խմբով հավաքվեցին, եկան գյուղ, սկսեցին աջակցել, օգնել բնակցանը, ոնց կարողացան, ինչ ձևով կարողացան, օգնեցին, խորին շնորհակալություն տղաներին իրաց մեծ կատարած աշխատանքի համար։ Դե հիմա մենք արդեն ստեղծել ենք հազդաժողով գյուղապետանի կողմից, հազդաժողով աշխատանքները սկսել է գյուղում, արդեն տուն արտուն բոլոր տները այցելում ենք, հա, գույքագրում ենք կատարում, նկարահանումներ ենք անում տվյալ այդ իրավիճակները, որսի կարողանանք համապատասխան ակտերը կազմած ներկայացնենք Կոտայքի մարզպետին հետագայում ընթացքալու համար։ Միևնույն ժամանակ պիտի ասեմ, որ բացի ազգաբնակցության անհատական բնակելի սեփական տների այս ավիրվածությունից, նաև շատ մեծ վնասա ստացել դպրոցը, միջնակարգ դպրոցը, մոտարապես 600-700 քառակուսի մետր տարածություն լրիվ ամբողջովին շարքից դուրս է եկել, նաև շարքից դուրս է եկել մշակութային տանիքը, բոլորը ավիրվել, քանդվել են, շարքից դուրս են եկել։ Հիմա մտածում ենք, ինչքան հնարավորություն ունենք համայնքով, գյուղապետանն էլ դե այսօր մի քիչ նեղվում ենք ֆինանսապես, բայց եւ այնպես պետք է աջակցենք թե ժողովրդին, թե ընդհանուր պետական հիմնարներին, նաև կայցենք մեր աջակցությունը, մեր կողմից աջակցություն, որպեսզի Կոտայքի մարզպետարանը կամ կառավարությունը օգնի աջակցի ժողովրդին, ազգաբնակցանը այս նեղ իրավիճակից դուրս գալու համար։ Մի հարց էլ դպրոցի պահով, եթե անձրևները սկսեն, հնարավոր է դասերը ընդհատել։ Հիմա նախ պիտի ասեմ, որ մենք այս վարկյանին արդեն ձեռնամուխ ենք լինում մեր համագյուղացի Ֆրունզի Գրիգորյանի հետ միասին, որը որ շատ արտակարգ բարերար անձնավորություն է, մտածում ենք, որ այս երկու օրվա ընթացքում արագացնենք գոնե միջնակարգ դպրոցի տանիքը ինչ-որ չափով վերանորոգման աշխատանքներ սկսենք, հակառակ դեպքում եթե անձրևները սկսեց բացառում այնտեղ դասավանդումներ անել, դասեր սկսել, ստիված կլինեն կանգնեցնել դասերը, բայց աշխատում ենք, որպեսզի կարողանանք աշխատանքները սկսենք հենց այսօրվանից։